Հեղեկից հեռանալ է գործունեության ընթացքում շատ կարևոր է լինելու ձեր նախագծի նկատմամբ վստահություն ունենալու առումով։ Մենք ասեցի հետաքրքրված ենք այս նախաձեռնությամբ, մենք կողմ ենք քվեարկելու այս նախաձեռնությանը, բայց ուշի-ուշով հետևել ենք ձեր գործունեությանը։ Ուղիղ 1 տարի հետո մենք լինել ենք ձեր կենտրոնում եւ որպես ավականանթամ եւ որպես խմբակցություն, ուրեմն հաշվետվություն ենք հնչելու ձեզանից, հասկանալու համար արդյոք դուք իրականացնում եք ձեր գործունեությունը։ Ձեր ելույթներից մեկում թերահավատություն էիք հայտնել ավականու գործունեության նկատմամբ եւ ասել էիք, որ մոտավորապես այսպես ժամանակի զոր վատնում են աշխատողների համար, մեր գործունեության ընթացքում ձուկ կհավաստիանաք, որ դա այդպես չի։ Եվ խմբակցությունը կողմ է քվեարկել այս նախաձեռնությամբ, շնորհակալություն։ Ելույթի համար եւ խմբակցության անդամ Ամեն Սիմոնյան։ Ես պետք է ասեմ, շնորհակալություն։ Ինչպես ճիշտ նկատեց Բարի Թովմասյանը, այո, երբ խմբակցությունը ծանոթ է, երբ խմբակցությունը միշտ ծանոթ է թեմային, որ զեկուցող է։